սիրելի հայրենակիցներ, ես իմ խոսքը ուզում եմ սկսել ձեզ բոլորին շնորհակալություն ասելով, որտեւ վստահ եմ, պարոն Աշոտյանը առաջին իսկ հնարավորության դեպքում ձեզ բոլորին շնորհակալ է լինելու. Շնորհակալ է լինելու, որ էստեղ եք, շնորհակալ է լինելու, որ ես երկու ամիսների ընթացքում անդադար իր կողքին եք եղել, շնորհակալ է լինելու, որ իր իրավունքների խախտումների դեմ իրականացվող ակցիաների և միջոցառումներին ակտիվ մասնակցել եք, շնորհակալ է լինելու, որ չեք վախեցել, ձեր հրապարակային խոսքով ասել եք ճշմարտությունը, չեք վախեցել և սոցհարցումներին մասնակցել եք ու ասել եք միակ գոյություն ունեցող ճշմարտությունը։ Այդ ճշմարտությունը Հայաստանում այսօր մեկն է։ Հայաստանում կան քաղաքական բանտարկյալներ, Արմեն Աշոտյանը քաղաքական բանտարկյալ է, և այս պարզ ճշմարտությունը այսօր գիտի Հայաստանի հասարակության ավելի քան 55%-ը, և դա նաև ձեր աշխատանքի շնորհիվ է։ Շնորհակալություն ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Այս ամբորինությունների մեջ թաթախված յուրաքանչյուրը շատ լավ գիտի ինչ է անում, շատ լավ գիտի այն հանցագործությունների չափաբաժինը, որ վերցրել է իր վրա, շատ լավ գիտի, որ օրենքի և իրավականության փոխարեն ընտրել են ապօրինությունը ու ինչ-որ մեկի քմահաճույքները կատարելը։ Դրա համար գտնվել են և քննիչներ, և դատախազներ, և դատավորներ, մարդիկ, ովքեր ուրացել ու սպանել են իրենց մասնագիտական արժանապատվությունը, մարդիկ, ովքեր ուրացել ու սպանել են իրենց անձնական արժանապատվությունը, մարդիկ, ովքեր ուրացել են ու սպանել են նաև այն համակարգի հեղինակությունը, որտեղ դեռ դժբախտաբար իրենց գոյությունը քարշ է տալիս։ Իրենք շատ լավ գիտեն, որ չեն հաջողել անգամ նվազագույն խնդիրների կատարման մեջ, որոնք իրենց առաջ դրել են։ Ես շատ լավ հասկանում եմ, այո, անազատության մեջ լինելը որևէ մեկի համար հաճելի չէ, անազատության մեջ լինելը որևէ մեկը մեզանից չի երազում, բայց նորից եմ կրկնում, այն պահանջները, որոնք իրենք իրենց առաջ դրել են, չեն կարողացել անգամ իրագործել։ Այո, այս Նիկոլա Հպատակ ստրուկները ճիշտ է, ընդունակ են ամենավատ ստորությունների։ Օրինակ պարոն Աշոտյանին զրկեն նաև իր անչափահաս երեխաներին տեսակցելու հնարավորությունից և իրավունքից։ Ճիշտ է, պարոն Աշոտյանը երկու ամիս է արդեն լայվ չի կարողանում անել, բայց դրա փոխարեն ամեն օր հարյուրավոր մարդիկ բարձրաձայն խոսում են, որ Արմեն Աշոտյանը կալանավորված է ապօրինի, ամեն օր հարյուրավոր մարդիկ ասում են, որ Արմեն Աշոտյանին կալանավորել են ճշմարտությունը ասելու համար, իր հայրենիքը սիրելու համար, հազարավոր մարդիկ ամեն օր սպասում են կալանավորված անձ Արմեն Աշոտյանի գրվածքներին, հոդվածներին, որպեսզի ստանան մեկ հարցի պատասխանը, թե ինչ անել հետո։ Իհարկե, սրանք կարող են ամիսներ շարունակ պահել պարոն Աշոտյանին, այո, դա կարող է, կհարցնեք բա հետո, այ հետոն այս ապօրինությունները թույլ տվողների, Նիկոլա Հպատակ ստրուկների համար չկա ուղղակի, որովհետև հետոն մեր հաղթանակն է, մեր պայքարը այստեղ, պարոն Աշոտյանի պայքարը միգուցե այնտեղ, բայց վերջնանպատակ հաղթանակը, և այդ հաղթանակը ոչ մեր այստեղ կանգնածներից և ոչ էլ պարոն Աշոտյանի անձնական հաղթանակը չի լինելու, դա Հայաստանի պետականության հաղթանակն է լինելու, պետության արժանապատվության հաղթանակը, հայրենիքի արժանապատվության հաղթանակը, իսկ այդ պայքարը չհաղթել ուղղակի չի կարող։ Ազատություն Հայաստան։